Խորհուրդներ հանրային տրանսպորտից օգտվելու համար։ Հնարավորության սահմաններում նվազեցրեք հանրային տրանսպորտից օգտվելը։ Ձեռքերը շփեք ալկոհոլային հիմքով ախտահանիչով նախքան տրանսպորտից օգտվելը եւ օգտվելուց հետո։ Հազալիս եւ փռշտալիս փակեք բերանը եւ քիթը արմունկով կամ անձեռոցիկով, որից հետո հնարավորինս շուտ այն գցեք աղբամանը։ Մի օգտվեք հասարակական տրանսպորտից, եթե վատառողջ եք։ Հաճախակի լվացեք ձեռքերը օճառով եւ ջրով առնվազն 20 վայրկյանի ընթացքում։ Մի դիպչեք ձեր երեսին նախքան ձեռքերը լվանալը։ Անձնական տրանսպորտով երթևեկելու դեպքում եւս խուսափեք շատ ուղևորներ տեղափոխելուց։ Սիրելի բարեկամներ, ինչպես տեսնում եք, ես ինքնամեկուսացել եմ, այսօր հյուր չեմ ունենալու եւ դա կապված է այս մեր իրավիճակի հետ։ Իհարկե հյուրը կարար գար, մենք բավականին հեռու ենք իրարից նստում, հարցը դրա մեջ չի, ուղղակի մի բան է փոխվել, արդեն մի ամիս է ես անում եմ լայվեր, դոկտոր Դավիթ, այդպիսի էջ ունեմ, Facebook-յան, որտեղ անում եմ լայվեր, ավելի շուտ էի սկսել լայվերը, բայց այս մի ամիսա դա գնում է կորոնավիրուսի մասին, անվերջ կորոնային, թվում էր թե մի հատ կանեմ հերիքա, երկու հատ կանեմ հերիքա, չի լինում, որ հերիքա, թեման շարունակում է մնալ։ Եվ պատկերացրեք, որ ես զարմացա դրա վրա, որտեղ մինչև այդ լայվերը էլի կային, թվում էր վատ չեն հավաքում, 20,000, 25,000 դիտող էր լինում այն նախորդ թեմաների։ Այս մի ամսվա մեջ հավաքվել է 768,600 դիտում։ Այսինքն մի ամսվա մեջ այդ իմ լայվերը այդքան մարդ է դες, դա անում է մոտավորապես Հայաստանի 25%-ը։ Իհարկե ես չեմ բնակչության 25%, ես իհարկե չեմ կարծում, որ դա միշտ նույն նոր մարդիկ են նայում, երևի դա նայում են մեծ մասամբ նույն մարդիկ, բայց թիվը մնում է թիվ, եւ ես այդ թվին այդքան ուշադիր չէի մոտենա, եթե ես չտենայի, թե ինչքան շատ մարդ կիսվել է, այդ ընթացքում 8169 մարդ կիսվել է իմ այդ լայվերով, դա նշանակում է, որ մարդիկ նայում են, տեսնում են, հասկանում են եւ ըստ երևույթին հավանում են, դրա մասին էլ կասեմ, եւ կիսվում են, որ ուրիշ իրենց ծանոթները նույնպես տեսնեն։ Նշանակում է, որ դա շատ հետաքրքրում է։ Մյուս կողմից դա նշանակում է, որ դա մեծ պատասխանատվություն է դառնում հենց ին վրա։ Այսինքն ես չպետք է այսպես ասած ասեմ, թե կասեմ իմ մտքերը կարտահայտեմ եւ վերջ։ Ոչ, փաստորեն մարդիկ սկսում են լսել իմ ասածը եւ միգուցե ինչ որ հետեւություններ անել։ Դա երևում է կոմենտներից, որոնք այնքան շատ են, որ ես ուղղակի չեմ կարողանում ամբողջը դա նայել, մի քիչ էլ այդ Facebook-ը շատ հետաքրքիր ձևով է կոմենտները տալիս, փոխանակ ամենասկզբից, sense հերթով, շարելով բերի, ինքը շատ խառն է բերում, մեկ էլ տեսնում եմ 3 շաբաթ առաջվա կոմենտը, մեկ էլ 5 րոպե առաջվա կոմենտը, դա ուղղակի անհնար է, ըստ երևույթին դա եթե պետքա լուրջ դրան լրիվ մոտենալ, արդեն պետք են մարդիկ, որոնք սկսում են դրա վրա աշխատել։ Նրանք նայում են կոմենտները, բաժանում են իրարից, իհարկե ճնշող մեծամասնությունը դրական կոմենտներ են, դա սմայլիկներն են, որոնք դրական բնույթի են, դա մարդիկ գրում են շնորհակալություն եւ հիմական 1000 ու մի տեսակի այս շնորհակալությունը հայտնելու ձևեր, օրինակ այսպես են դնում բուտմատ եւ սուպեր են գրում եւ այլն, դա իհարկե ուրախացնում է եւ ոգեվորում է, որ ես այս աշխատանքը կատարեմ։ Մեկ-մեկ ասում են, որ բոլոր թեմաներով ավելի ճիշտ է խոսեն մասնագետները։ Այո, ես էլ եմ համաձայն, որ մասնագետները պետք է խոսեն, բայց պետք է ձեզ ասեմ, որ մասնագետը միշտ չի, որ կարողանում է նորմալ բացատրի։ Այ ուղղակի բացատրի։ Ինքը որպես օրենք, դա ես դա գիտեմ հենց իմ մոտ եկող մասնագետներից, ավելի շատ մտածում է, թե ինչ կասեն ուրիշ բժիշկները։ Այսինքն ինքը ցանկանում է մնալ պրոֆեսիոնալ հարթակում, խոսել ավելի շատ տերմիններով, մտածելով, որ ուրեմն դա նայում են նաև եւ հետո ձեզ ասեմ, որ մասնագետը որպես օրենք ունենում է վերադաս։ Մանավանդ այս կրիզիսային պահերին, երբ որ մասնագետը բավականին լուրջ, այսպես ասած, ճակատամարտում աշխատում է եւ ունի վերադաս, նա մտածում է գնամ հեռուստատեսություն խոսեմ, հանգարց մի բան ինչ ասեմ եւ լինում են կաշկանդված։ Իմ գործը բացատրելն է։ Ես կարող եմ բացատրել ամեն ինչ, ինչ վերաբերում է առողջապահությանը եւ բժշկությանը։ Բացատրել ես կարող եմ։ Այսինքն պարտադիր չի, որ ես լինեմ վիրուսոլոգ կամ համաճարակաբան կամ ասենք թոքաբան, որ ես չկարողանամ բացատրեմ այս ինչ որ կատարվում է կորոնավիրուսի շուրջը։ Որովհետեւ ես արդեն 20 տարվա
ստաժ ունեմ այս գործի մեջ եւ հենց դրանով էլ զբաղվել եմ, ես բացատրել եմ։ Հիմա տեսեք, հիմա ես ուզում եմ շատ կոմենտները, այնուամենայնիվ ես նայում եմ կոմենտները եւ առանձնացրել եմ նրանք, որոնք հետաքրքիր են երևի շատ-շատերին։ Հիմա ես օրինակ համոզված չեմ, թե դոկտոր Դավիթ հաղորդումն ավելի շատ մարդ նայում, թե այդ իմ լայվերը ըստ իմ ներկայացրած թվերի։ Բայց ամեն դեպքում հեռուստատեսությունը մնում է հեռուստատեսություն, շատ մարդիկ կան մեր երկրում, մանավանդ մի քիչ տարիքի, որոնք չեն օգտվում այս նոր տեխնոլոգիաներից, այսպես ասած, այս սոցիալական ցանցերից, ավելի շատ ձեր համար, սիրելի բարեկամներ, ես ուզում եմ այն հարցերը մի հատ բան անեմ, այսպես հրապարակեմ եւ պատասխանեմ, որոնք միգուցե հետաքրքրում են շատ-շատերին։ Եվ սկսեմ մի լավ նորությունից, որը Ալլա Խաչատրյանը ներկայացրեց, նա ասում է Չինաստանում 95 տարեկան տատիկը հաղթել է վիրուսը, ինչու է նոր վիրուսը եւ ինչու ծերերին, այդպիսի հարց։ Դե իհարկե շատ ուրախալի է, որ 95 տարեկան տատիկը կարողացել է հաղթահարել վիրուսին եւ ընդհանրապես ձեզ ասեմ, որ բժշկության մեջ 100%-անոց այսպես երևույթներ չկան, որ ասես այս բանը 100%-ի մոտ է լինում, միշտ կգտնվի 1-2%, որը կլինի հակառակը անգամ։ Դրա համար մենք բժիշկները չենք սիրում երաշխավորել, հաստատ ասել, սենց կլինի եւ այլն, կարելի ասել, որ իմ կարծիքով կլինի այսպես եւ բացատրել ինչու ես ունեմ այդ կարծիքը։ Ինչու է վիրուսը եւ ինչու ծերերին, պատկերացրեք, որ շատ պարզ, որովհետեւ վիրուսը առաջացնում է թոքաբորբ։ Այսինքն այն ինչը առաջացնում է որպես հիվանդություն եւ ծանրանում է եւ ունենք կորուստներ, մահացության վիճակագրություն ունենք, դա հենց թոքաբորբն է։ Ուրիշ բան չի նկարագրվում, օրինակ սեզոնային գրիպը տալիս է եւ մենինգիտ, տալիս է եւ նեֆրիտի սրացում, եւ ասենք տարբեր ուրիշ հիվանդությունների, այդ թվում եւ թոքաբորբ, եւ մարդիկ ունեն ավելի բազմազան, այսպես ասած, մահացություն սեզոնային գրիպից։ Տվյալ դեպքում ընդհանրապես կորոնավիրուս եւ որպես բարդություն թոքաբորբ։ Դե գիտեք արդեն մեծ մասը բուժվում են առանց ոչ մի ախտանիշի, իրենք ուրեմն վարակվում են, օրինակ ասենք մեր մեջ հիմա շատ կան այդպիսի մարդիկ, վարակվում են, ոչ մի տեսակի ախտանիշ չեն ունենում, օրգանիզմը հաղթահարում է վիրուսին։ Որոշ մարդկանց մոտ լինում է ջերմություն, մի 2-3 օր իրենց վատ են զգում, էլի անցնում է ամեն ինչ ինքն իրեն, դա նույնպես օրգանիզմը հաղթահարում է վիրուսին։ Որոշ փոքր տոկոսի մոտ լինում է թոքաբորբ, որը էլի մեծ մասը հաղթահարում է եւ կորոնավիրուսով առաջացված թոքաբորբը ինքնաբուժվող հիվանդություն է, քանի որ հայտնի է, որ վիրուսները որպես օրենք դեղ իրենց դեմ չունեն, այսինքն վիրուս սպանող դեղ չկա, 1000-ից մեկը դա, օրինակ հեպատիտ C-ն ունի, այն էլ հատուկ նստե մշակել են, կոնկրետ այս վիրուսը նոր կորոնավիրուս ենք մենք իրան ասում, ոչ մեկ դրանից առաջ չի զբաղվել նրանով, որ գտնի դեղ հենց այդ վիրուսի դեմ, միգուցե եւ գիտական աշխատանքները շարունակվեն եւ դեղը գտնվի, միգուցե գտնվի նաեւ պատվաստումը, դա էլ կարող է լինել, դրա մասին էլ կխոսեմ։ Ինչու ծերերը խոցելի խումբ դարձան, որովհետև եթե դուք ուշադրություն դարձնեք առանց ոչ մի վիրուսի էլ, երբ որ մենք լսում ենք, որ ինչ որ մի շատ հայտնի ծեր մարդ է մահանում, մեկ էլ դա լինում է հիմնականում հիմնական երկու պատճառը, դա լինում է կամ ռուցկաբանական, կամ լինում է հենց նույն թոքաբորբը։ Այսինքն մարդը, որ ծերանում է, իմունիտետը թուլանում է, իսկ շնչառությունը մեր դա ուղակի դրսից ներս քաշել օդից բացի նաև մանրեներ եւ այդ մանրեները, որը օրգանիզմը մինչեւ այդ անվերջ սպանել է եւ ոչ մի թոքաբորբ չի եղել, գալիս է մի պահ, որ ծերության պատճառով մանրեն չի սպանվում, ինքը գտնում է լավ միջավայր թոքերում, սկսում է բազմանալ եւ հենց դա հենց առաջացնում է բորբոքում, այսինքն թոքաբորբ։ Տվյալ դեպքում այս վիրուսը ունի հենց այդպիսի ուղղվածություն առաջացնել հենց թոքաբորբ, վատ թոքաբորբ է առաջացնում, ես ձեզ ասեմ, մի տեսակ շատ ծավալված ալվեոլների մեծ մասը ընդգրկվում են, բայց որոշ ժամանակ, երբ որ օրգանիզմը ուժեղ է, երիտասարդ է, կամ թեկուզ երիտասարդ չի, բայց բավականին լավ վիճակում է գտնվում,
առաջանում են, արտադրվում են օրգանիզմում հակամարմիններ այդ վիրուսի դեմ եւ պահ է գալիս, երբ որ հակամարմինները կարողանում են վիրուսին հաղթահարել։ Ծեր մարդը, որը ունի հարակից հիվանդություններ, դա կարող է լինել սիրտանոթային անբավարարություն, դա կարող է լինել շաքարախտ, կարող է լինել, օրինակ ասենք, դե նա կարող է 40 տարվա ծխող լինել, եւ այդ դեպքում արդեն ավելի դժվար է լինում, որովհետեւ հիպոքսիան, որը առաջացնում է թոքաբորբը, եւ նախնական վիճակը օրգանիզմի բերում են նրան, որ օդը ուղղակի այդ մարդուն չի հերիքում, ինքը սկսում է խեղդվել եւ դրա համար անում են ամեն ինչ թթվածնով, այդ արհեստական շնչառությունով անում են, որ ձգեն այդ ժամանակը, երբ օրգանիզմը վերջով կարտադրի համապատասխան քանակով հակամարմիններ եւ վիրուսին կհաղթահարի եւ շատերի մոտ հենց այդպես էլ ստացվում է որոշ մասի մոտ, որը կազմում է փոքր տոկոս, փոքր է դա, մոտ 3%, չի ստացվում անել այդ ամեն ինչը եւ մարդը մահանում է։ Հիմա տեսեք ինչ է նշանակում 3%, ասենք եթե մենք ունենք 100 հիվանդ, այս թոքաբորբով հիվանդ, ոչ թե 100 վարակված, թոքաբորբով հիվանդ, դրանցից 3-ը վիճակագրական կարող են մահանալ։ Ինչքան թիվը մեծանում է, այդքան բացարձակ թիվը մահացածների նույնպես մեծանում է եւ պետք է հասկանալ, որ դա այն ուրեմն շեմն է, որից այնքան բժշկությունը չի կարողանում ոչինչ անել։ Չէ՞ որ բժշկությունը այդպես չի, որ բոլոր հիվանդությունները միանգամից վերցնում եւ բուժում ենք։ Ոչ։ Մենք էլ գիտենք, որ լինում են դեպքեր ծայրահեղ ուշացված տարբեր հիվանդությունների մոտ տարբեր փուլերում, բայց չի ստացվում մարդուն փրկել։ Նույնն էլ այստեղ անխուսափելի նման բան լինելու է։ Ծանրանում է վիճակը նրանով, որ այդ մարդիկ միանգամից են շատանում, քանի որ խոսքը գնում է համաճարակի մասին, միանգամից որ շատանում են, արդեն հարց է կանգնում, թե քանի հոգու հնարավոր է միանգամից այդ ամենապատշաճ, ամենաբարձր մակարդակի բուժօգնություն ստալ։ Եվ այստեղ արվում է այն, ինչ որ անում է մեր առողջապահության նախարարությունը, դա կոչվում է կորագծի տափակացում, կորագծի, այսպես ասած, իջեցում, curve flattening, անգլերեն այդպես են ասում։ Դա ամբողջ աշխարհում ընդունված մեթոդ է, ես ասեմ ձեզ, որ Հայաստանը առաջինը սկսեց դրանով զբաղվել, այսինքն առաջին ասելով, երբ որ մեր երկրում արդեն վտանգը մենք զգացինք, դա զգացինք մենք Պարսկաստանով ավելի շուտ, որ մենք շատ մոտիկ ենք արդեն կանգնած այդ բանից համաճարակից, միանգամից այդ հարթացման process-ը սկսեց կատարվել, դուք գիտեք այդ բոլոր այդ համաճարակաբանական մեթոդներով գտնել վարակվածին, իրեն կոնտակտներին, դրանց մեկուսացնել եւ այլն, Հայաստանը դա միանգամից սկսեց անել եւ ես կարծում եմ, որ դա իհարկե իր արդյունքը տալու է, մենք կունենանք բավականին, այսպես ասած, ցածր կորագից եւ այդ դեպքում արդեն մենք չենք ունենա մահեր, որոնք կապված էին նրա հետ, որ համակարգը կոլապսի ենթարկվեց, հիվանդները շատ էին, բժիշկները քիչ էին, ապարատները քիչ էին, սարքերը քիչ էին, չէ, Հայաստանում նման բան ես ձեզ ասում եմ չի լինի, որովհետեւ բավականին լավ եւ ժամանակին այդ ամեն ինչը նախապատրաստվում է եւ բոլորը տեսակ ոնց ուրբաթ օրը առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը այցելեց բոլոր այն տեղերը, որտեղ մեկուսացված են նրանք, ովքեր ունեցել են շփում այդպիսի հիվանդների հետ, կորոնավիրուսով հիվանդների հետ, նրանց բոլորի վիճակը լավ է, նրանք գոհ են եւ բոլորը հասկանում են, որ իրենք պետք է այդ պայմաններում մնան այնքան օր, որը կենսաբանական հերիք է, որ այդ վիրուսը, եթե անգամ իրենց օրգանիզմը մտել է, իրենց մոտից դա վերանա։ Դա համարվում է 2 շաբաթ։ Քանի հոգի ունենք եւ մնացած մանրամասները։ Պարոն նախարար, ներկայացում ունենք 80 հյուր, որոնք զգում են իրան շատ լավ։ Սպասարկումը կատարում ամենաբարձր մակարդակի, ունենք լավ բարերարներ, ունենք տարբեր մարդիկ, որոնք հոգնում են մեզի։ Մենք ամսի 16-ից գտնում ենք այստեղ հիվանդների մեկուսացվածների հոսքը, ամսկսել ամսի 16-ից։ Այս պահին ունենք 173 կասկածյալ մեկուսացված։ Իրան առողջական վիճակը բավարար է, սրվադրությամբ ջերմողներ համարյա չունեն։ Ջերմաչափումը կատարում է ամենօրյա ռեժիմով, օրը 3 անգամ։
Պարոն նախարար, մեր մոտ ամեն ինչ նորմալ է, մեր մոտ առանձնահատկությունը կայանում է երեխաների առկայության, որովհետև իրենց պետք է զբաղմունքով ապահովել, որովհետև ծանծրել է իրենց համար, հա։ Օնլայն դասընթացները գնում էր բախտը բերել է, ինչ առումով է բախտերս բերել, որովհետև դասատուներից այդտեղ դասղեկից մարդ կա, փաստորեն ստացվել է իրենք ընդհանուր դասընթացի process-ը կարողանում են կազմակերպեն, շատ ողջունել եղել բոլորի կողմից այդ առաջարկությունը։ Այսինքն դասերը չեն ընդհատվել իրենց համար փաստորեն։ Հա, Չի ընդհատվել դասերը, ամեն ինչ շարունակվել նորմալ, նաև տեղեկացնեմ, որ այսօր 69 կոնտակտավորից նմուշարում է վերցել մոտ 20 րոպե առաջ, հուսանք աստված տա, որ բոլորը բացական լինի եւ հանգիստ։ Իսկ ընդհանուր քանի հոգի ունենք 90 կոնտակտավոր ունենք, 15-ին եւ 16-ին ենք ընդունել, 15-ին այսօր կատարվել տեստերը, 16-ին վաղ 21 հոգու Երբ եւ ինչպես պետք է կրել բժշկական դիմակ։ Դիմակների կրումը նախատեսվում է միայն որոշակի դեպքերում, առողջ մարդը պետք է դիմակ կրի միայն այն դեպքում, երբ պացիենտը է խնամում, ինչպես նաեւ հազալու կամ փռշտալու դեպքում։ Դիմակներն արդյունավետ են, երբ համակցվում են ձեռքերի հաճախակի լվացմամբ, օճառով եւ ջրով կամ ախտահանմամբ ալկոհոլային հիմքով ախտահանիչով։ Եթե կրում եք դիմակ, ապա պետք է իմանալ ինչպես այն օգտագործել։ Նախքան դիմակ հագնելը լվանալ ձեռքերն օճառով եւ ջրով կամ մաքրել ալկոհոլային հիմքով ախտահանիչով։ Ծածկել բերանը եւ քիթը դիմակով եւ համոզվել, որ հնարավորինս հերմետիկ է հպվել դեմքին։ Խուսափել դիմակին դիպչելուց այն կրելու ընթացքում, եթե այնուամենայնիվ դիպչել եք, ապա լվանալ ձեռքերն օճառով եւ ջրով կամ մաքրել ալկոհոլային հիմքով ախտահանիչով։ Փոխարինել դիմակը նորով, երբ այն խոնավանում է կամ կրելուց հետո առնվազն անցել է 4 ժամ։ Դիմակը հանել հետևի կողմից, չդիպչել դիմակի առջևի կողմին, անմիջապես գցել փակ աղբամանը, լվանալ ձեռքերը ջրով եւ օճառով կամ մաքրել ալկոհոլային հիմքով ախտահանիչով։ Եթե ունեք հարցեր, ապա կարող եք զանգահարել Առողջապահության նախարարության թեժ գիծ 8003, ինչպես նաև հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոն 060 83 83 00 շուրջօրյա գործող հեռախոսահամարներով։ Հիմա տեսեք, դեղերի մասին եմ երկու բան ուզում ասեմ, չէ դեղեր են ասում անգամ այսպես ասած հզոր երկրների նախագահները անունը չեմ տալիս, նա ասել էր, որ ինչ որ դեղ կա արդեն եւ տվել էր երկու դեղի անուն, որոնք շատ հայտնի են եւ օրինակ ասենք թե քլորոքինը կամ ասենք թե ազիտրոմիցինը ոչ մի բան ցույց չի տալիս, որ այդ դեղերը կարող են այդ հիվանդության ժամանակ լինեն էֆեկտիվ եւ հիմա արդեն մենք ունենք հոդվածներ բժիշկների, որոնք տարբեր երկրներից գրում են, որ ոչ մի բան էլ չեն նկատում օգնել կամ ասենք արբիդոլ դեղի մասին են գրում։ Գիտեք ինչ, շատ կարճ ժամանակ է եւ ըստ դեղաբանական օրենքների դեռ ոչ մի բան ասել չի կարելի ընդհանրապես, ասենք թե եթե դա մի պարզ հիվանդություն չի, օրինակ ասենք դե բակտերիալ պնևմոնիա պարզ լինի, թե հարուցիչը ինչ մանրե է եւ ինչ հակաբիոտիկներ, հակամանրեայիններ կան, որ կարելի է դրանք օգտագործել եւ հիվանդությանը բուժել, այսինքն հայտնի բաներով բուժել եւ դա այդպես էլ կլինի, դա ուրիշ բան, բայց տվյալ դեպքում խոսքը վիրուսի մասին է, նա պետք է ինքնաբուժման ենթարկվի եւ նոր, երբ որ այս ամեն ինչը կանցնի, կպրծնի, գիտնականները կվերցնեն բոլոր երկրների փորձը, կդնեն, կհամեմատեն, կնայեն ով ինչով բուժվեց, ով լավացավ, ով չէ, միգուցե եւ ինչ որ մի հետեւություն արվի։ Հիմա խնդրում եմ դրանով չտարվել, չասել որ բա ինչի մեր մոտ ասենք թե սա չի արվում, չի անում, պետք է ասեմ դες մեր մոտ հենց արվում է։ Այսինքն եթե ինչ որ միտեղից գալիս է տեղեկատվություն, որ ինչ որ մի դեղ, մի համեմատաբար վստահելի տեղերից, օրինակ Ֆրանսիայից կամ ասենք Իտալիայից, որոնց բժշկությանը մենք վստահում ենք, գալիս է այդպիսի տվյալներ, մենք այդ դեղը ունենք, Հայաստանում բոլոր դեղերն էլ կան, փորձում են նաև այդ դեղերը եւ պատկերացրեք, որ այդպես չի, որ մենք ուղղակի հեգնանքով ենք նայում ուրիշ երկրների փորձին, ոչ այդ ամեն ինչը արվում է։ Հիմա մի բառ ասեմ ծխելու մասին, որովհետեւ այդպիսի մի կեղծորակար գնաց, որ իբր թե ծխողները քիչ են վարակվում այդ հիվանդությունով, ես արդեն գիտեմ, թե ով կարող է այդպիսի բան անել, դա որպես օրենք անում է ծխախոտագործ արդյունաբերությունն է, այդպիսի բաներ մեջ գցում, պետքա ձեզ ասեմ, որ դա աբսուրդ է ուղղակի, որովհետև ինձ մի հատ ասեք, ուր է արդարությունը, մի մարդ չի ծխել ամբողջ կյանքում եւ դուք հիմա տեսնում եք
թոք, որը չծխող մարդու է եւ թոք, որը ծխողի է, դա պարզ տեսնում են բոլոր պատանատումները հերձում կատարելուց եւ հանկարծ այն մարդը, որը 40-45 տարի ծխել է, իր թոքը տեսնում եք ինչ վիճակում է գտնվում, հանկարծ նա չհիվանդանա ու հանկարծ նա ավելի ծանր չտանի։ Դրա մեջ ոչ մի բանականություն չկա, ասեմ ձեզ, եւ մի հավատացեք այդպիսի բաների, դա լրիվ իրենց կողմից միշտ օգտագործվող բաներն են ու մարդկանց խափ են։ Դրանք խափում են։ Ես հիմա ոչ մի կոչ չեմ անում, չկարծեք թե կոչ եմ անում, որ ծխողները չծխեն։ Ես շատ լավ հասկանում եմ, որ իրենք ոնց որ կային անուղելի են մեծ մասը, մենք արեցինք, օրենքը ընդունեցինք, որով մենք պաշտպանում ենք չծխողներին եւ ծխողներին երկրորդական ծխից։ Մենք իրանց պաշտպանում ենք, բոլորիդ պաշտպանում ենք, ինձ էլ ենք պաշտպանում։ Այդքան բան։ Իրանք ինչ կընտրեն իրենց կյանքը ոնց կարճացնեն, դա արդեն իրենց գործն է, էդ էլ ենք ասում, որ ծխել թողնելը շատ բարդ չի, շատ մարդիկ թողնում են, կուզեն թողնեն, կուզեն չէ։ Նայեք, ուրեմն ինչ է ասում, դե պարզ է այս ծրագրի միտքը, Գոհար Գևորգյանն է ասում։ Ստիպողաբար անել բոլոր պատվաստումները։ Սա հատուկ Սարքովի համաճարակային ծրագիր է ստեղծել անհիմն խոճապ։ Ուրեմն դուք պատկերացնում եք ինչ է ուզում ասի։ Ուրեմն ինչ որ մարդիկ, ինչ որ գիտնականներ, որոնք չգիտես ինչի, այսպես ասած մոլերանտ ձևով ուզում են, որ բոլորը պատվաստվեն, ստեղծում են համաճարակ։ Դե տենց ոնց կարելի է ասել։ Համաճարակը ոնց կարելի է ստեղծել։ Ասենք թե երբ որ դա համաճարակը լինում էր շատ ինչ որ մի օջախում, օրինակ Չինաստանում եւ այդպես էլ մինչեւ հիմա հիմնականում եղավ, դե աշխարհը ասում է դե հիմա իրանց մոտ եղավ, լավ չի, մեզ ինչ։ Տվյալ դեպքում այդպես չեղավ, դա այնպես տարածվեց, որ դու չես էլ կարողանում գտնես նրան, ով այդ ամեն ինչը կարող էր արած լինել, որտեղ տուժեցին բոլորը եւ շարունակում են տուժել։ Իհարկե ոչ հարգելի Գոհար Գևորգյան, դա դրա համար չի արվում, բայց մյուս կողմից դա դրան կնպաստի։ Իհարկե, մարդիկ այնպես վախեցան, այնպես խոճապի ենթարկվեցի։ Ես համոզված եմ, որ եթե սեպտեմբերի կողմերը բարձվի, որ պատվաստանյութը կա այս կորոնավիրուսի դեմ ու բոլորս կարող ենք պատվաստվել, բոլորս կպատվաստվենք։ Դե ինչ որ մի մասը թող չպատվաստվի, իրանց գործն է, տենց մարդիկ միշտ եղել են կան ու կլինեն երևի, բայց դա ուղղակի փրկություն կլինի, որտեղ սա ինչ բան է, սա ինչ վիճակ է, սենց ոնց կարելի է ապրել։ Դուք հենց մի հատ ինձ ասեք, սենց կարելի է ապրել։ Ես սենց ինքնամեկուսացումներով, բաներով ընդհանրապես աշխարհի տնտեսությունը կոլապսի կենթարկվի մի քիչ սա երկար տևին։ Խելքները գլուխը հավաքեք, երազեք, որ պատվաստանյութը լինի, որ բոլորս դրանից բրցնենք։ Հետո ասում են, դուք ասում եք օգնություն, բուժօգնություն ցուցաբերում եք հիվանդների, թե միայն լայվեր եք անում։ Սիրելի բարեկամ, դա ասում է Կարեն Հարութը, ամեն մեկը թող իր գործով զբաղվի։ Այնով որ հիվանդերին օգնում է, ինքը հենց հիմա գտնվում է այդ հիվանդների մոտ, ամեն ինչ անում է։ Դա չի նշանակում, որ մնացածը պետքա կամ ոչինչ չանեն, կամ ես անում եմ իմ գործը։ Արդեն 20 տարի է դուք տեսնում եք, որ ես բացատրում եմ բժշկական գիտելիքներ եմ տարածում։ Ես տարածում եմ բժշկական գիտելիքներ, դա էլ իմ գործն է, համարում եմ, որ դա էլ է պետք։ Եվ վերջապես, տեսեք, շատ շնորհակալություն Ծաղկաձորի Golden Palace-ի բժշկական անձնակազմին եւ սպասարկող անձնակազմին։ Տեսնում եք, մարդիկ շնորհակալություն են հայտնում եւ պետքա ձեզ ասեմ, երեք լսեցի, որ Մոսկվայում օլիգարխներից մեկը 5 հատ հյուրանոց տրամադրել է հենց այդ նպատակներով, որ մեկուսացնեն վարակակիրներին կամ կոնտակտներին։ Երբ որ մենք այդ բանը արեցինք Ծաղկաձորում Golden Palace-ով, միանգամից առաջացավ կարծիք, թե ինչեր պետք է տես բան անել տուրիզմ եւ այլն, բայց դե ասելու բանը Տեսնում եք, որ այնպիսի երկրի հիմա կշատանան այդ բարեգործները, որոնք իրենք կտրամադրեն իրանց ձեռքի տակ եղածները։ Մի բան էլ ասեմ եւ ավարտեմ։ Հարգելի բարեկամներ, դադարեք հաշվել մահերը։ Խոսքը Հայաստանի մահերի մասին չի, որը ընդամենը մեկն է, դե այս հաղորդման ժամանակ շատ մի հատով ավելացած լինի, բայց հույս ունեմ, որ ոչ։ Հայաստանի մասին չեմ խոսում։ Մեկ էլ տեսնում ես ամբողջ աղյուսակը կբռնեն կտպեն Իտալիայում այսքան ու անverջ նոր սարսափելի ինչ որ այդ թվերով, ասեմ ձեզ, որ բացարձակ թիվը ասեմ, որ դա շատ քիչ բան է նշանակում, միշտ պետք է հասկանալ ինչ տոկոսի մասին ենք խոսում, երկրորդը ինչ հաճույք եք ստանում դուք դա անելով, օրինակ ինչ, դուք դնում եք, որ աշխարհում այսքան մարդ մահացավ եւ շարունակում են մահանալ, ինչ եք դուք ուզում դրանով ասեք։
Այսինքն ես ինչ անեմ, ես տեսա այդ բանը, դե ասենք դե հա, երկիրը տպում է իր բանը, ասենք վիճակագրությունը, առողջապահություն համաշխարհային կազմակերպությունը այդ ամեն ինչը աղյուսակի ձևով տալիս է, ասենք ես ամեն մեկը կարա մտնի նայի, ինչու եք դուք վերցնում ձեր էջի վրա դա դնում, որ ասենք ձեր բոլոր ծանոթները տենան, հաճույք եք ստանում նրանից, որ մարդիկ վախենան, օրինակ իրանք ինչ կարան անեն, ես ինչ կարամ անեմ, ասենք թե ես տեսա, որ վիճակը լավ չի, մահերը շարունակվում են, ինչ ես պետք է անեմ, ուղղակի վախենամ, դուք ուզում եք, որ ես վախենամ, այդ է նպատակը, եթե դուք այդ նպատակն եք հետապնդում, որ խուճապ առաջացնեք մարդկանց մեջ, վախեր առաջացնեք, մարդիկ ելել մի հատ մի ուրիշ հիվանդություն ստանան դրա պատճառով, արեք ուրեմն դուք այդպիսի մարդ եք, մի արեք այդ բանը, սիրելի բարեկամներ, կոչ եմ անում, դոկտոր Դավիթ Facebook-յան էջը գրվեք, դուք կստանաք այնտեղից ավելի, այսպես ասած, աշխուժ, այսպես տեղեկատվություն, ավելի միանգամից, ես աշխատում եմ լայվեր անեն տարբեր միջոցառումներից, որոնք տեղի են ունենում, որը պետք է, որ մենք իմանանք, որ ինչ է կատարվում, ինչ է գնում, միայն տեղեկացված լինելը եւ ճիշտ ձևով մեկնաբանված տեղեկություն ունենալը բերում է նրան, որ մարդը ավելի հագիստ է վերաբերվում այս վիճակին։ Հիմա վերցնենք այսպես. վիրուսը թռնում է մեկի բերանից ու հայտնվում է մյուսինի աչքերի մեջ կամ բերանի մեջ։ Եթե չհայտնվի, չհիվանդանա ոչ մեկ։ Ուրեմն այդ խիչ ենք կարան հենց անենք, որ այդ վիրուսը չանցնի։ Ես չեմ հասկանում, ինչու՞մն է այս ամբողջ խուճապը։ Եթե մենք ենթարկվենք, որ մի պահ եւ ենթարկվենք այն օրենքներին, համաճարակաբանական օրենքներին, որը մեր մոտ սահմանված են երկրում, մենք կկարողանանք կանգնացնենք տարածումը, մենք կորագիծը կտափակացնենք, կիչացնենք, այն եղած հիվանդներին կօգնենք, կվերջանա, կգնա։ Յուրաքանչյուր համաճարակ վերջանում է։ Շնորհակալություն, ստեսություն, մի հիվանդացեք։ Խորհուրդներ հանրային տրանսպորտից օգտվելու համար։ Հնարավորության սահմաններում նվազեցրեք հանրային տրանսպորտից օգտվելը։ Ձեռքերը շփեք ալկոհոլային հիմքով աղտահանիչով նախքան տրանսպորտից օգտվելը եւ օգտվելուց հետո։ Հազալիս եւ փռշտալիս փակեք բերանը եւ քիթը արմունկով կամ անձեռոցիկով, որից հետո հնարավորինս շուտ այն գցեք աղբամանը։ Մի օգտվեք հասարակական տրանսպորտից, եթե վատառողջ եք։ Հաճախակի լվացեք ձեռքերը օճառով եւ ջրով առնվազն 20 վայրկյանի ընթացքում։ Մի դիպչեք ձեր երեսին նախքան ձեռքերը լվանալը։ Անձնական տրանսպորտով երթևեկելու դեպքում եւս խուսափեք շատ ուղևորներ տեղափոխելուց։